Բարև բոլորին, Լուսինը անցնում է Եկվորյակ նշան։ Ապրիլի 11-ին ժամը 13:59 րոպեից մինչև ամսի ապրիլի 13-ը ժամը 18:45 րոպե։ Եկվորյակները դա Մերկուրի մոլորակն է ղեկավարում։ Այս օրերին ավելի շատ կլինե խոսակցություններ, տեղեկատվություն, հաղորդակցություն, շատ մտքեր եւ խոսքեր։ Մտավորականների եւ լրագրողների օրեր են։ Լուսինը Եկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու եւ կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն, ճամփորդություններ եւ քննարկումներ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել։ Լավ օրեր են նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու եւ միտք։ Զգուշացեք դրամապանակից, այս օրերը բարենպաստ են նաեւ գողերի համար։ Աշխատանք եւ կարիերա։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության և գիտության հետ։ Ռադիոյի, հեռուստատեսության, կրթության, կապի, երկաթուղու և տրանսպորտի աշխատակիցները կհասնեն ավելիին, քան երբևէ։ Ակտիվանում են առևտուրը, նաև տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է մանկավարժների համար։ Ֆինանսներ։ Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ, առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները, նաև տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պիտույքներ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ եւ ավտոմեքենա։ Բայց հիշեք, որ Մերկուրին է դեռ ետադարձ։ Սեր եւ հարաբերություններ։ Նման օրը սիրային հարաբերությունն ավելի հեշտ է սկսել ոչ թե կրկոտ հայացքով, գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումով։ Այնուամենայնիվ, այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների, մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկեր կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից։ Ավելի հավանական են, որ այս օրերին ձեզ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաներն իրենց պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը։ Չափազան շատ հարցեր են տալիս եւ չեն կարողանում տեղում նստել։ Նրանց ասել, որ լռեն, կնշանակի պայքարել հենց Մերկուրիի հետ։ Պատասխանեք նրանց հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները շրջապատող աշխարհի մասին։ Այս օրերին միտքն ընկալունակ է ընկալելու։ Սովորեցրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ ինտելեկտը զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ, վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել և պատմել հեքիաթ, բանաստեղծություն, փորձեք դա անել ինքներդ, առաջարկեք ստեղծել վեբ կամ արկածային ֆիլմ։ Քաջալերեք և գովաբանեք նրանց, մեծահասակները նույնպես ունեն դրա կարիքը։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժեղին։ Առողջություն և գեղեցկություն։ Ավելի շատ շարժվեք դրսում։ Հեծանվավազք, թենիս, բակմինտոն, վազք, այրոբիկա կամ բասկետբոլով զբաղվեք։ Այս շրջանը կատարյալ է արոմաթերապիայի, ռուսական բաղնիկ և սաունա այցելությունների համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հայտ և հատկապես կույսն ու ձկները, կարող են օգտվել ոտքերի տակ լոգանքներից, ազդրի հատվածում լոգանքներից։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը, ցանկալի չէ քայլելն ու լողալը։ Փորձեք հնարավորինս ձեռքերին և ոտքերին ուշադիր լինել, չծանրաբեռնել ոտքերը, շատ մի կանգնեք կամ քայլեք և հագնվեք տակ։ Անհրաժեշտ է նաև խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից, օրինակ գրամեքենայով կամ համակարգչով շատ մի աշխատեք։ Խորուր չի տրվում ձեռքով մեծ տեքստեր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ երկվորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։ Սանրվածքներ և խնամք։
Այս ընթացքում խորուրդ չի տրվում մատնահարդարում, պիտի կյուրանել, եղունգների երկարացումն առաշիվանյա, հոնքեր ձևավորել, թարթիշների ծայրերը ոլորել, մազերը կտրել և ներկել։ Լուստին դիրքը բայնապաստ է մի շարք մարմնամարզության համար, դեմքի և ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է շտկել կզակի ձևը։ Կոսմետիկ պատրաստուկներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող և սնուցող քսուկները, բուսական էքստրակտներով և հացահատիկի ձիլերից բիոակտիվ հավելումներով։ Կոսմետոլոգիա։ Այս ընթացքում գել և այլ արհեստական եղուններ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է կարճատև ծոն պահելու, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզության համար։ Հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման ուղղված պրոցեդուրաները։ Եվ իհարկե այսօր ուշադրություն դարձրեք ձեր ուսերին, նախաբազուկներին, ձեռքերին, շնչառական ուղիներին, բրոնխներին, թոքերին, նյարդային համակարգին և վերջույթներին, նաև մազանոթներին։ Աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի, առավել ևս այս նշված օրգաններում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր մաղթում։